Ողջույն հարգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, լրատվական ռադիոյի եթերում իր աշխատանքն է սկսում Կիսալուսնի Մարիամուտը հաղորդաշարը։ Տաղավարում աշխատում եմ ես Գայանե Չոբանյանը եւ հաղորդաշարի հեղինակ Տիրան Լոկմագեզյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այս շաբաթ Թուրքիայի ներքին եւ արտաքին քաղաքական դաշտում տեղի ունեցան շատ հետաքրքիր զարգացումներ։ Հունիսի 27-ին պարզ դարձավ, որ այսինքն Իսրայելի եւ Թուրքիայի վարչապետները հայտարարեցին, որ վերականգնում են շուրջ 6 տարի խզված դիվանագիտական հարաբերությունները, եւ նաեւ նույն օրը հայտնի դարձավ Թուրքիայի նախագահ Էրդողանի նամակը Ռուսաստանի նախագահ Պուտինին, որով նա ցավակցություն էր հայտնում կործանված ռուսական ինքնաթիռի Օթաչուի մաֆան կապակցությամբ, նրա ընտանիքին ցավակցություն էր հայտնում եւ ներողություն էր խնդրում, եւ այս ներողությունը նախապայման էր Ռուսաստանի նախագահի կողմից դիվանագիտական հարաբերությունների բարելավման համար, սակայն տարբեր լրատվամիջոցներում եւ նաեւ ռուսական պաշտոնական աղբյուրներում եւ թուրքական պաշտոնական աղբյուրներում սկսեցին բուրըն քննարկումներ, թե արդյոք Էրդողանը ներողություն է խնդրել Պուտինի ծանձամբ, թե ներողություն է խնդրել միայն Օթաչուի ընտանիքից, սակայն այս հաշվի չառնելով այս ամենը, Ռուսաստանը այնուամենայնիվ դա ընդունեց որպես ներողություն եւ շտապեցին տարբեր բարձր մակարդակներով հայտարարել, որ դիվանագիտական հարաբերությունները շուտով կբարելավեն, թե զբոսաշրջության ոլորտում, թե տնտեսական, ինչպես նաեւ ամսի 28-ին տեղի ունեցավ Աթաթուրքի օթանավականում պայթյուններ, եւ եկեք առանձին քննարկենք այս դեպքը, ես տեսնենք թե ինչով են իրանք իրար հետ փոխկապակցված են արդյոք, փոխկապակցված չեն, որոնք են պատճառը այս ամենի։ Անդրադառնանք Էրդողանի նամակին Պուտինին։ Ինչու Էրդողանը, եթե 5 օր առաջ նա, երևի 5-6 օր առաջ նա կրկին հայտարարությամբ եկել, որ մենք երբեք Ռուսաստանից ներողություն չենք խնդրի, որովհետև Ռուսաստանն է խախտել Թուրքիայի օթային սահմանը, նրանք պետք է ինչ-որ մի բան էլ ներողություն խնդրել, եւ մի քանի օր հետո նա իր կարծիքը փոխեց, արդյոք դա կապված էր հենց Էրդողանի արկածախնդիր բնավորության հետ, թե կային ինչ-որ լուրջ պատճառներ։ Գիտեք, ժողովրդական լեզվով դրան ասում են թքածը լզել, և այդպես էլ եղավ, թե Իսրայելի հետ, թե Ռուսաստանի հետ, սա սպասվում էր իհարկե, ես դեռ սկզբնական շրջաններում ասել էի, որ երբ որ Հայաստանում շատ մեծ օյֆորիա առաջացավ, թե տեսեք հիմա Ռուսաստանի հարաբերությունը վատանում է, այ մեր խնդիրները գլավանան, Ռուսաստանը Արարատն է մեզ համար հետ վերցնելու, Արսն է հետ վերցնելու, եւ այն եւ այն, իհարկե սրանք մանկական մոտեցումներ են, որը մենք միշտ դրսևորում ենք, ես այն ժամանակ էլ ասել եմ, մի վստահեք, որովհետև շատ շուտով կտեսնեք, որ երկուսն էլ կախպերանան և մի գուցե ավելի ճերմ հարաբերություններ կունենան, քան առաջ կար։ Էրդողանը ինչի արեց, դա արդյոք Էրդողանի բնավորությունից է գալիս, թե ուրիշ մի բան կա, ես կասեի նաև ուրիշ մի բան կա, որովհետև դա արդեն ընդհանուր բնավորության գիծ է, թե թուրքական և թե նաև մուսելմանական կասես, դա մի խնդիր է, որ պետք է անդրադառնալ միգուցե, որ ավելի խորանալ, չգիտեմ հիմա ժամանակն է, ժամանակը չէ, սակայն ես կարճ ասեմ, որ մահմեդականության իսլամի մեջ թաքի է կոչված մի բան կա, այսինքն ինչ-որ բան քողարկել, քողարկած գործողություն կատարել, շիաների մոտ էր ինչքան հիշում, ոչ միայն, չէ, դա Մոհամեդից է գալիս, Մոհամեդը հանձնարարած է իր գեներալներին, որ դուք կարող եք հեշտ ու հանգիստ խապել, եթե հարկե հանուն աստծո ամեն ինչ ներելի է խապելն էլ, դավաճանելն էլ, եւ այլն, բայց այսօր քաղաքականության մեջ դա կիրառելի երևույթ է, իհարկե իսլամի համար, իհարկե, հատկապես այն մարդկանց համար, որոնք իսլամով են առաջնորդվում, որոնք իսլամամետ են, այդ ուղղությամբ են գնում, այս տեսնում ենք Էրդողանի վարկագծի մեջ, բազմիցս տեսել ենք դա արդեն, Էրդողանը մի օր այսպես է ասում, մի օր այնպես է ասում, և շատ հետաքրքիր է նաև, որ մարդիկ կան, որ սպառվում են այդ գործով, և ինտերնետում, YouTube-ում կան այդպիսի տեսաերիզներ, որտեղ Էրդողանի խոսքերն են տրված, իր նկարահանումները, երբ որ ասենք մի տարի առաջ
Սպիտակի ասում երկու տարի առաջ նույն բանին սև է ասում, շատ հեշտու հանգիստ, ոչ մի խնդիր չտեսնալով դրա մեջ։ Այդ դրա համար ես նաև ճանաչելով թուրքերի և Էրդողանի այդ բնավորությանից, ես ասել էի առաջին օրվանից, որ մի վստահեք, Էրդողանը եկուց եթե հարկ լինի, այդ ամեն ինչը, բոլոր իր ասացները, կարող է մի անգամից ջնջել, մոռանա դրանց մասին և լրիվ ուրիշ բան ասել և այդպես էլ եղավ։ Իհարկե խնդիր է նաև այն խնդիրը, որ արդյոք Էրդողանը ներողություն խնդրեց, թե ներողություն չխնդրեց, սա նորից մի քիչ այն խնդիրն է նման, երբ որ Էրդողանը չագերդավոր ներողություն խնդրեց Դերսիմի դեպքերի հետ կապված։ Դա էլ իհարկե վերջում ալևիների կողմից, դերսիմցիների կողմից չընկալվեց որպես ներողություն, որովհետև դա կեսպերան չաչեց, չհասկացար, ներողություն խնդրեց, թե հիմա ներողություն չխնդրեց, սա էլ այդպես է, չնայած Ռուսաստանի կողմից սա շատ մեծ օյֆորիայով և խնդիրը բավականին մեծացնելով Էրդողանը Պուտինից ներողություն խնդրեց կոչերով արտահայտվեց, քանի որ Ռուսաստանն էլ պատրաստ էր, Ռուսաստանն էր ցանկանում էր, որ այս խնդիրը լուծվի, սակայն իհարկե երկու կողմն էլ փորձում էին պարզերես դուրս գալ, իրենց բադիրքը չզիջել, Ռուսաստանը ոնց կարող է այդ ամեն ինչի վրայով անցնի, ոնց որ թե ոչ մի բան չի եղել, ինչ-որ մի բան պետք է կատարվեր։ Դե Էրդողանն էլ միս կողմից, քանի որ նաև հայտարարել էր, որ կյանքում չեն ներողություն խնդրելու, նա էլ էր ուզում իհարկե, վաղուց էր ուզում հարաբերությունները նորից նորմալացվեն, սակայն չի կարողանում իջնի իր բարձրությունից և ներողություն խնդրի, նորից գեսպերան ներողություն խնդրեց, միջայլոց թուրքական հետաքրքիր բառով, չէ՞, որ թուրք Էրդողանի խորհրդատուն էր կարծեմ, եթե չեմ սխալվում, ինքը ասեց, որ մենք ներողություն չենք խնդրել Պուտինից, և այդ տեքստի այդ մասը, այդ նախադասությունը մեջ բերեց, թե ինչ են ասել իրենք, պաստորեն այդ նախադասությունից երևում է, որ ցավակցում է ընտանիքին այդ խնդրի հետ կապված, և ներողությունը իրականում, եթե դա ներողություն է, ուղղված է ոչ թե Պուտինին կամ ռուս ազգին եւ այլ ընտանիքին, եւ դա չի ասում ներողությունը özür dilerim-ը թուրքերենով, ինքը özür dilerim չի ասում, ինքը կուսուրապակմասնար, կուսուրապակմասնարը մի տեսակ ներողություն է, սակայն շատ թեթև մի բան է, այսինքն ավելի շատ բանի դեր մի դիր նշանակում է։ Բառացի այդպես է։ Բառացի, այո, քուսուրը թերություն է, բակ մամակ չնայելն է, այսինքն թերությանը մի նայ, այսինքն բանի տեղ մի դեր, ուշադրություն մի դարձրու։ Սակայն ինչու պաշտոնական տեքստը դեռ նամակի չեն հրապարակել թուրքական կողմը, իսկ ռուսական կողմը արդեն թարգմանությամբ ամբողջ տեքստը հրապարակել, այսինքն ինչ-որ բան ունեն թաքցնելու։ Դե կարող է, ինչ-որ բան ունեն թաքցնելու, այսինքն միգուցե չեն ուզում, որ այդպես իհայտ կա, սակայն երբ որ տեսան, որ ռուսները մի անգամից հարձակվեցին դրա վրա ու բարձրացեցին, թե այսպես մեծ ներողություն եւ այն եւ այլն, ինչ որ կարիք զգացին, որ նշել, թե չէ, այդպես էլ չէ, ներքին համար, որպեսի չընկնի Էրդողանի վարկանիշը, իհարկե, եւ նշեցին, որ մենք Էրդողանից ինձ էլ ներողություն չխնդրեցինք, մենք ասենք, որ մենք ցավակցում ենք ընտանիքին և մեր տխրություն ենք արտահայտում, այդպես էլ նշված է, սակայն այն ու ամենայնիվ Ռուսաստանը դա մեծ, իհարկե դա մի տեսակ ներողություն կարելի է անել, ինչ-որ ներողության արտահայտման միջոց է քուսուրապակմասն բառը, սակայն ինքը նորից եմ գրկնում, չի ասում ներողություն եմ խնդրում, özür dilerim չի ասում, այլ ավելի մեղ մի ձևն է ասում, ու նորից եմ գրկնում, Պուտինին կամ ռուս ազգին չի ասում դա, այլ ընտանիքին է ասում, սակայն քանի որ երկու կողմին էլ ձեռնդու էր, երկու կողմին էլ իրենց ուզած ձևով բանարեցին, ներկայացրեցին դա, Պուտինը դա ընդունեց որպես իրեն ուղղված մեծ ներողություն, Էրդողանն էլ դա մի գեսպերան ընտանիքին ուղված ներողություն որպես տեսա, սակայն երկու կողմ մեր, քանի որ գոհ են դրանից,
ոչ մի խնդիր չեն դեսնում այդ խնդիրը մեծացնելու մեջ։ Սակայն ինչն էր պատճառը, որ հենց այս ժամանակ միաժամանակ եւ Իսրայելի հետ հարաբերությունները դիվանագիտական վերականգնեցին եւ Ռուսաստանի հետ փորձում են վերականգնել հարաբերությունները, արդյոք դա տնտեսական ծանր վիճակն է, որի մեջ հայտնվել է Թուրքիան, թե քաղաքական, այսպես մեկուսացված ինչ որ իրավիճակն է, որ ստեղծվել, այսինքն Եվրոմիության հետ հարաբերությունների վատթարացում, Ամերիկայի հետ վատթարացում։ Դա կարող է մի քիչ քաղաքական երանգներ ունենա, որ միանգամից երկուսը մեջտեղ դրին, որը իրականում իհարկե ի վնաս է Երդողանի քաղաքականության, այսինքն մի տեսակ ցածրացնում է իրեն։ Ահա։ Եվ փոխանակ առանձին-առանձին, ասենք տարբեր ամիսներում, եթե լիներ, ամեն մեկը պիտի առանձին-առանձին քննարկվեր, երկար լինեն, այս միանգամից մաքրեցին այս խնդիրները։ Երկրորդը կարող է նաև այն բանից հետ կապված լինի, որ կարող են դրից նաև տեսնենք, թե ինչ վատ վիճակում է գտնվում Էրդողանը, թե քաղաքական, թե տնտեսական առումով։ Այժմ մեր եթերում լուրերի թողարկման ժամն է, կմիանանք մի քանի րոպեից։ Բոլոր նրանք, ովքեր մեզ դիտում են համացանցում, հիշեցնեմ, որ հաղորդման շարունակությունը կարող եք դիտել ՀՂՄ ներքևի հատվածում։